Ինքներս մեզ անի փոքրիկ նվեր, իմ շատ սիրելի եւ հարգարժանք հյուրի գեղեցիկ ձայնով այս տոնական երգը մեր հանրայինի Գանձարանից, երկերկոցի բեմից այս պահին հնչում է հատուկ մեզ համար։ Վերադարձանք տաղավար եւ ես ունեմ հնարավորություն օգտակար է հաճելիի հետ համատեղելու։ Ես հիշեցնեմ, իմ հյուրերն են Վահրամ Թադևոսյանը, Իսպանիայով բնակահայ երգիչ, եւ նրա հարսնացուն, ասում են հարսնացուն Գյումրից։